Առավոտյան ժամը 4:30-ից 5-ի կողմերներ բլինդաժում պարկած էի, կացարանում պարկած էի, իմ հանգստի ժամներ, իմ ընկերն էր պոստի կանգնած էր, կրակոստերի զարթնեցինք, տանկերը սկսեցին կրակել։ Սկզբից կրակոստներ սովորականի պես, անցավ որոշ ժամանակ, մեր հետ ուրիշ մարդիկ էին կանգնած, ավելի պատրաստած մարդիկ, չենք հավատում այդ ամեն ինչին, մինչև ժամը 6-ը կրակոստներ էր, 6-ից հետո գնացինք դեպի դզոտ, դզոտից նայեցինք, արդեն տանկ, մանկ, ամեն ինչ անել էին, չենք հավատում էլի, որ տանկը արդեն տանկ գոյություն ունի։ Հետո այդ ամեն ինչը զեկուցվեց ու պատերազմը սկսեց։ Չենք հավատում այդ ամեն ինչին։ Մութ գիշեր մեքենայի մեջ, կրակոստներ մեր գլխի վերևով, թռչունների տեղը մեր գլխի վերևը պատրոններ էին էլի թռնում։ Այդպես բան թաքստոցում ենք, բան որ արդեն կրակում են, ասում են թաքստոց էլի մտեք, երբ թաքստոց ենք մտե, բան գցել են, դες բլվում էր վրակներից էլի։ Վերտալյոտի սնարյադը իր սեփական մարմնի վրա իմ մեջ զգացել է, զինվորը ոնց որ իմ ընկերն ասա չի քնում, զինվորը ուղղակի հանգստանում։ Բարվում եմ իմ ընտանիքին, իմ նշանած աղջկան, որին որ շատ եմ սիրում ու ինքի մեթ հավասար էս ամեն ինչի մեջով անցել է։ Ուզում եմ հայրիկիս էլ ողջունեմ, առաջնագծում կանգնածա, ինքը իմ մեթ հավասար, իմ աղբորը սպայ աստեղ, իմ օրքուրիս տղանա, ողջունում եմ իրանց, իրանք էլ իմ հետ հավասար, առաջնագծում եղա այդ կռվի ժամանակ, ընտանիքիս եմ ողջունում, ասում եմ սա ամեն ինչ լավ է, մեր աղբերներով, ընկերներով շրջապատված էին, սա լավ է։